Մեր ակնկալիքը իրենց լռության խնդիրը լուծելն է, այսինքն եվրոպական կառույցները լռում են, չեն խոսում, եւ մենք պետք է հասկանանք, թե որն է պատճառը, նրանք համաձայն են Փաշինյանի իշխանության այս ռեպրեսիաների հետ, թե ինչու են նրանք լռում։ Մենք այսօր այստեղ ենք ի աջակցություն քաղբանդարկյալների Հայաստանում եւ Բաքվում գտնվող։ Հիմա հարց է առաջանում, թե եվրոպական կառույցները պատշաճ տեղեկացվում են միշտ, եվրոպացի պատգամավորները, պաշտոնյաները պատշաճ տեղեկացվում են իրավիճակի մասին։ Այստեղ ենք ասելու, որ մենք չենք լռելու եւ այստեղ ենք ասելու, որ եվրոպական արժեքները դա անկյունաքարային արժեք է, դա լռությունը չի, երևի պետքա շատ հաճախ խոսենք դրա մասին։ Այլ գործողություններ անելն է եվրոպացի պաշտոնյաների կողմից, որը եւ ակնկալում ենք այս մարդկանցից, որովհետեւ Հայաստանում կալանավորված են սրբազաններ, բարերարներ, մարդիկ, ովքեր քաղաքապետ են ընտրված, եւ այս ռեպրեսիաները շարունակվում 8 տարի շարունակ եւ որևէ քաղաքական գնահատական հստակ շոշափելի գործողություններով չենք տեսնում եվրոպացի պաշտոնյաների կողմից։ Այո, կան արդեն քաղաքական գնահատականներ որոշակի պաշտոնյաների կողմից, որոնք շատ գնահատում ենք, բայց գործուն քայլեր ենք ակնկալում Հայաստանի եւ Ադրբեջանի քաղաքական եւ ռազմաքաղաքական ղեկավարության մասին։ Որ իսպանացի նամակ եք փոխանցելու, ինչ որ բան անելու եք եվրոպացի պաշտոնյաներին, որևէ նամակ դրություն փոխանցելու։ Մենք փոխանցելու ենք առաջի հերթին մեր ուղերձը, հատուկ ենք ընտրել նաեւ այս վայրը, որովհետեւ կարող ենք այլտեղ անել մեր պիկետը, բայց այնպես ենք վերցրել, որպեսզի իրանք մեզ տեսնեն ճաղերի այս կողմից, որ սա լինի նաեւ այն պատկերը, որը որ ունեն այսօրվա քաղաքացիները բանտերում նստած, Սամվել Կարապետյանը, Բագրատ Սրբազանը, Միքայել Սրբազանը, մեր մնացած եւ սրբազաններ եւ քաղբանդարկյալներ եւ տեղեկություն նաեւ ունեն, այսօր կարող ենք փաստել, որ եւս մեկ քաղբանդարկյալ ավելացավ Դավիթ Համբարձումյանը, Մասիս խոշորացված համայնքի քաղաքապետը։ Նրան շինցու քրեական գործի շրջանակներում տարել են բանտ, աննախադեպ է այն վճիռը, որը կայացրել է դատարանը, աննախադեպ է ռեպրեսիաները այսօր Հայաստանի Հանրապետությունում, իհարկե մենք տեսել ենք ինչ բռնաճնշումներով են անցնում քաղաքական գործիչները, բայց մենք այսպիսի բան չենք տեսել, այսինքն Հայաստանում քաղաքականությամբ զբաղվելը կարող է բերել, եթե դու քաղաքապետ ես, կարող է բերել բանտարկության կամ մահի, կամ առհասարակ քաղաքական որևէ էլի ոտնձգությունների, որ մենք տեսնում ենք այսօր եւ սրա մասին մենք բարձրաձայնել ենք եւ բարձրաձայնելու ենք մշտապես։ Դանիելյան, մենք տեսանք 3 Եվրանեստի խորհրդարանական վեհաժողովի նիստում իսպանացի պատգամավոր ամոթանք տվեց այս իշխանություններին, որ 40 ոստիկաններով հարձակվում է կարծիքի համար, բանտ եք նետում մարդկանց, բայց սրանք բացառիկ դեպքեր են։ Սա նշանակում է, որ ընդդիմադիրները թերանում են իրենց աշխատանքում, որպեսզի սա համատարած բնույթ կրի, թե ամեն դեպքում երկակի ստանդարտներ են կիրառվում Փաշինյանի նկատմամբ։ Ակնհայտ է, որ Փաշինյանի իշխանության նկատմամբ կիրառվում են ներողություն։ Ակնհայտ է խանգարումները անընդհատ պահում էի, դա ավելանում։ Ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ որոշակի երկակի ստանդարտներ են կիրառվում, որովհետև Փաշինյանի գործողությունները, որոնք նա անում է, որևէ կապ չունեն ժողովրդավարության հետ եւ այն արժեքների, այն ժողովրդավարության, այն եվրոպական արժեքների, որոնց մասին մենք գիտենք պատմության դասագրքերից, որոնց մասին մենք գիտենք մեր դավանած, պահպանողական ժողովրդավարության եւ պահպանողական եվրոպական արժեքներից, որոնց մասը կազմում նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին եւ ուզեցել ենք, փորձել ենք միշտ որ մաս կազմի, բայց այսօր ուղղությունը թեքվել է եւ խաղաղության մասով այլ ձևաչափաձևավորված եւ արդարության մասով Հայաստանում այսօր լրագրողների նկատմամբ ոտնձգություններ են կատարվում, քաշքշվում են, ծեծի են ենթարկում կանանց եւ կապ չունի կինա թե տղամարդ լրագրողներին, խոսքի ազատություն չկա, որովհետեւ խոսքի համար կարող է կալանավորել ինչպես իրավաբաններ, սրբազաններ, հոգեվորականներ, բարերարներ, այդ մարդիկ կալանավորվել են ոչ թե գործողության, ոչ թե ինչ որ ապօրինի
գործողության համար, այլ կալանավորվել են բացառապես խոսքի համար։ Հայաստանում, այսինքն արձանագրում ենք, որ չկա խոսքի ազատություն եւ այն հանդուրժողականության եւ սիրո հեղափոխությունը, որը այդ քողի տակ արված հեղափոխությունը, որը 2018 թվականը տեղի էր ունեցել, փաստորեն մահաբեր պատերազմ բերող նոր հանձնումներով լեցուն եւ որևէ կապ չունեցող այդ խոստումների հետ գործընթաց է եղել եւ ժողովուրդը խաբվել է։ Հիմա այս տրամաբանությամբ մենք ասում ենք, որ պետք է իմպիչմենտի գործընթաց սկսենք, որովհետեւ վարչապետը չի իրականացրել առնվազն 2021 թվականին տված իր խոստումները, նախընտրական խոստումները, որոնք նա խոստացել էր ժողովրդին, նա խաբել է ժողովրդին եւ մենք դա արձանագրել ենք նախաձեռնելով իմպիչմենտի գործընթաց, իմպիչմենտի արդեն միասնական տեխնատու Դավիթ Համբարձումյանին դրանք բանտարկեցին, որպեսզի կասեցնեն այդ ընթացքը, որովհետեւ ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունում ապրող բոլոր յուրաքանչյուր քաղաքացի իրա վրա զգում է Նիկոլ Փաշինյանի ռեպրեսիաները, որովհետև հիմա Մասիսի համայնքապետին են բռնել, մի քանի օր առաջ Գյումրու համայնքապետին են բռնել, քաղաքապետին, եւ այդ մարդիկ, ովքեր իրանց ընտրել են, պատկերացրեք իրանց ապրումները, որ իրանց ընտրված քաղաքապետերին, ով չի ընդունում Նիկոլ Փաշինյանի գիծը եւ համարում է Նիկոլ Փաշինյանի գործողությունները ոչ հայանպաստ, այդ մարդիկ հայտնվում են բանտում։ Եվ մենք այսօր այստեղ ենք ասելով, որ այո, ինչպես դուք նշեցիք, եվրոպացի падգամավորները արդեն բացահայտ կշտամբում են իշխանություններին, ասելով, որ Հայաստանում այո չկա ժողովրդավարություն եւ մենք այսօր պետքա հասնենք այն գործընթացին, որ դա լինի քաղաքական գնահատական ոչ թե 1 կամ 2 падգամավորի կողմից, այլ առհասարակ կառույցների կողմից, միջազգային կառույցների եւ այդ կառույցների պատասխանատուների կողմից, որ Հայաստանում խոշտանգում են քաղաքական գործիչներին, Հայաստանում չկա խոսքի ազատություն եւ դատարանները կատարում են քաղաքական որոշումներ, քաղաքականացված է դատաիրավական համակարգը եւ մարդու իրավունքները դրանից տուժում են։ Պարոն Դանիելյան, դեռ օգոստոսին Եվրախորհրդարանը հույս էր հայտնել, որ խաղաղության այս գործընթացը կբերի նրան, որ ազատ կարձակվեն Բաքվում պահվող գերիներն ու պատանդները։ Ձեր կարծիքով հետևողական կլինի Եվրախորհրդարանը, որպեսզի խոսքը փոխվի գործի։ Առաջի հերթին պետքա մենք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ պահանջատեր լինենք մեր հայրենակիցների ճակատագրին, այն է բարձրաձայնենք եւ չհրաժարվենք Բաքվում պատանդարված մեր հայրենակիցների իրավունքները պաշտպանելուց։ Այսինքն ինչ է նշանակում խաղաղության համաձայնագիր առանց ռազմագերիների, առանց ռազմաքաղաքական ղեկավարության մասին որևէ հիշատակման։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ չկա որևէ գործընթաց, որը հայանպաստ է, եւ այն գործընթացը, որը Փաշինյանը իրականացրել է այդ խաղաղության քողի տակ նոր հանձնումների, մասնավորապես նկատի ունեմ Սյունիքի ճանապարհը եւ Միջանցքը, ոնց որ ասում են միջազգային տարբեր ներկայացուցիչներ տարբեր համակարգերի, բայց օրվա իշխանությունները Հայաստանի կառավարիչները ասում են Միջանցք չկա, բայց բացի Հայաստանի կառավարիչներից բոլոր մնացած կողմերը այդ ճանապարհին Միջանցք են ասում եւ այդտեղ Հայաստանի շահը տեսնելը անգամ մանրադիտակով հնարավոր չի։ Մենք պետքա կարողանանք միասնական լինենք, կարողանանք ջնջենք սևերի եւ սպիտակների կործանարար գծերը եւ միասնական կարողանանք ասել, որ Նիկոլ Փաշինյանը այո, չի ներկայացնում Հայաստանի Հանրապետության քաղաքացու շահը, Նիկոլ Փաշինյանը ներկայացնում է սեփական աթոռը պահպանելու ծրագիրը։ Սեփական աթոռը իշխանությունները պահում են ամեն գնով, ընտրությունների միջոցով կլինի, արտահերթ ընտրությունների միջոցով կլինի, բոլոր դեպքերում մեզ պետքա միասնականություն եւ մեզ պետքա չլռել։ Լռության գինը նոր քաղաքական բանտարկյալներն են։ Այսօր մենք իրականացնում ենք եւս մեկ քաղաքական ակցիա պիկետ, բայց ցավոք սրտի այս պիկետները միայն շատանում են, չեն նվազում եւ մենք ցավոք սրտի անընդհատ հայտնվում ենք դատարանների հայաթներում կամ այլ տեղերը նրա պատճառով, որ նոր քաղաքբանտարկյալներ, նոր քրեական գործեր եւ նոր քաղաքական հետապնդումներ են իրականացվում քաղաքական այս կամ այն գործչի ընդդիմադիր այս կամ այն կարծիքը ներկայացնող անձանց վերաբերյալ։ Դուք խոսում եք այս իշխանության ժամանակ ռեպրեսիաների մասին, ԱԳՆ նախարար Արարատ Միրզոյանը ասաց իմ ընդդիմադիր եղած ժամանակ ընդդիմադիրներին սպանում էին։ Քանի անգամ եք սպանել Արարատ Միրզոյանի եւ իր թիմակիցներին։ Ես այս թեմայի մասին շատ եմ խոսել եւ Արարատ Միրզոյանները, Ալեն Սիմոնյանները եւ շատ այլ մարդիկ
որ այսօր պաշտոնավարում են վառ ապացույցն են նրա, որ հանրապետականները չեն սպանել ընդդիմադիրներին։ Հանրապետական կուսակցության կառավարման տարիներին եղել է խոսքի ազատություն եւ այսօրվա վարչապետը ցավոք սրտի նաեւ այդ խոսքի ազատության վառ ցուցիչ է, որ եթե հանրապետականները լրացնեին քաղաքական գործիչներին, ոչ Ալեն Սիմոնյանները, ոչ Տիգրան Ավինյանները եւ ոչ Արարատ Միրզոյանները ազատության մեջ չէին լինի, այլ կլինեին բանտում, ոնց որ հիմա բանտում են քաղաքական գործիչները, ում կարծիքները համապատասխան չեն իշխանությանը։ Դա ակնհայտ է, որ մեր կարծիքները Հայաստանի տեսլականի մասին համապատասխան չեն եղել, որովհետև հանրապետականների համար Արցախը հայկական էր, օրվա կառավարիչների եւ ԿՊԱ-ականների համար Արցախը ադրբեջանական է, եւ մենք այդ տրամաբանությունը անգամ հաշվի առնելով, որ իրանք ունեն այլ կարծիքներ, չենք բանտարկել իրենց եւ ոչ որևէ ձև իրանք խոշտանգումների չեն ենթարկվել եւ սա հստակ գործողություն է Նիկոլ Փաշինյանի կողմից արվող, սա լրացման գործընթաց է, Նիկոլ Փաշինյանը փորձում է վախի մթնոլորտ ստեղծի եւ այդ վախի մթնոլորտի շորշոփի տակ կարողանա գնալ ընտրությունների քարոզելով իր այդ սրտիկները, սերը եւ այդ սրտիկների տակ, որ Փաշինյանը ցույց է տալիս, պահկված են այն տեսանյութերը, որտեղ ոստիկանները ոտու ձեռ արած հերոս մեր առյուծ եղբայրների մայրերին երրաբլուրից իջացնում են, պահկված է այն տեսանյութերը, որ մեր վրա փողոցներում կրակել են, ուժ են կիրառել եւ մահակներով պահել են Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Սա է իրականությունը եւ նորից եմ ասում, այսօր որ բազմել են այդ աթոռներին եւ այդ աթոռները ատամներով պահում են տակ կաբինետներում, դա խոսում է նրա մասին, որ իրանք առնվազն ողջ են։